Քաղաքականությունը բարի նպատակների, նկարտումների, լավ խոսքերի մասին չի, քաղաքականությունը արդյունքի մասին է։ Մեր գործունեության արդյունքում ինչ արժեք է ձևավորվում կամ ինչ իրականություն է ձևավորվում, փաստացի ընդդիմության գործունեության հետևանքով ձևավորվում է կամ ամրապնդվում է իշխանությունը։ Սա փաստն է, հետևաբար թե ով ինչ նպատակ ուներ, ով ինչ նպատակ չուներ, անկեղծ ասած դա այդքան էլ ինձ հետաքրքիր չի։ Ես արձանագրում եմ փաստը եւ մենք բոլորս կարող ենք արձանագրել, որ փաստացի ընտրություններում պարտվելով քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը միևնույնն է ընտրվում է քաղաքապետ եւ ընտրվում է ընդդիմության հրճակած ուժերի անմիջական եւ գործուն մասնակցությամբ։ Սա պետք է արձանագրենք, մնացածը արդեն կարծում արդեն իրեն կարող են ասել։ Ինչ է կարծում այս պարագայում, եթե դեռ Նիկոլ Փաշինյանը տարիներ առաջ հայտարարել էր, որ Սևլիջի համար ինքը կռիվ չի պատրաստում տալ, միթե նույնը չի անի անկլավների դեպքում։ Ես չեմ կարծում, որ որևիցե դիմադրություն կլինի, իրական դիմադրություն կլինի իշխանության կողմից, որովհետև իշխանությունը մշտապես բացի բաց որթեգրած է եղել այն քաղաքականությունը, որ ինքը պատրաստ է զիջել ամեն ինչ դրա դիմաց ստանալով չակի արտավոր ասած խաղաղություն, որը որ մենք գիտենք, որ իրականության հետ ընդհանրապես ախերջ չունի։ Մենք այս գործողություններով կամ իշխանությունը այս գործողություններով ամեն րոպե ավել է մոտեցնում պատերազմը։ Եվ սրա համար բնականաբար միայն խոսքեր, ինչ իշխանությունը ասում է, որ գիտեք, մենք Սյունիքի միջանց չենք տալու, թեկուզ օրինակ անկլավներ չենք տալու, թե պետ անկլավների մասով չի ասել, որ չենք տալու, ուղղակի լռել են, դա դեռ չի նշանակում, որ իրականում կա այդպիսի նպատակ, դրանք որպես կանոն լինում են խոսքեր, որոնք ուղված են միայն այդ պահին հասարակության ակնկալիքները բավարարելուն, բայց դրա տակ իրականում գործողություններ դրված չեն։ Եթե դուք չեք ուզում ինչ-որ մի բան տալ կամ ինչ-որ բան զիջել, դրան համապատասխան, այդ խոսքերին համապատասխան պետք է լիներ հստակ գործողություններ, հստակ ինչ եք անում, որ դա տեղի չունենա։ Այդ գործողությունները չկա, հակառակը մենք տեսնում ենք, որ ամեն օր ոչ միայն կազմակերպվում է պետական համակարգը, ամեն օր կազմակերպվում է նաև բանակը, եւ ըստ էության մենք մի քաղաքականություն ենք որդեգրել, որտեղ որ մենք մեզ փորձում ենք թողնել այսպես ասած, թշնամու կամ Ադրբեջանի կամ Թուրքիայի օրինակ եմ ասում, ողորմածությանը։ Եվ մենք ասում ենք, ուղղակի տեսեք, մեր ձեռքերը, ինչպես գունավոր հեղափոխության ժամանակ են, չի ասում, մեր ձեռքերը վերև պարզած են, մենք վտանգ չենք ներկայացնում, սա խաղաղ է։ Նույնը, այո, նույնը այսօր տեղի ունենում պետական մակարդակում, ինչ տրամաբանությամբ տեղի ունեցավ գունավոր հեղափոխությունը, այսօր տեղի ունենում այդ նույն գործընթացը, այսինքն մենք բոլորը ձեռքերն ես վերենք պարզել, ասենք, տեսեք, մենք անզեն ենք, մեզնից վտանգ չկա, խնդրում եմ, խղճացեք մեզ, թողեք, որ մենք ինչ-որ մի կերպ ապրենք, որը որ բնականաբար շատ ավելի է գրգռում հակառակորդի կամ թշնամու ախորժակը, սա պատմական օրինաչափություն է։ Եթե խոսենք իշխանապետության մասին, գործունի ինչպիսի միգուցե առաջարկներ կամ հետագիծը կարողանում տեսնել։ Դրա համար ես պատահական չէ, որ այսօր ասուլիսի վերջում ասացի, որ իշխանապետությունը նպատակ չէ, ինչպես բոլորն են դանդաշում, իշխանապետությունը անհրաժեշտ, ոչ բավարար պայման է, որից հետո անմիջականորեն սկիզբ է դրվելու հայկական պետության ձևավորմանը, որը տարբեր կարող է լինել ինչպես իր ձևի, բայց պարտադիր տարբեր է լինելու իր բովանդակությամբ, որտեղ հստակ լինելու է, որոնք են մեր պետական և ազգային շահերը։ Այս շրջանակներում նաև կարելի ասել ռեստարտ է լինելու միջազգային համայնության այդ հարաբերությունների ֆորմատն ու բովանդակությունը, որովհետև եթե նպատակները ամբողջությամբ այլ են, բնականաբար հարաբերություններն էլ այլ տրամաբանությամբ պետք է զարգանան։ Այսինքն մենք այսօր խնդիր ունենք ամբողջությամբ այս նորի ձևավորմանը, որը կհամապատասխանի մեր մարտահրավերներին և սպառնալիքներին և նրան, թե մենք ինչ ենք ուզում ունենալ կամ որտեղ ենք ուզում ապրել այս տրամաբանությանը։ Եվ սա այդ իշխանապետությունը պետք է սկիզբ դնի հայկական պետության ձևավորման գործընթացին, որին ի դեպ միայն մենք չէ, որ պետք է մասնակցենք, որին պետք է հասարակության բոլոր շերտերը անպայմանորեն մասնակիցներ և ներդրում ունենան դրան։ Գիտեք, մենք 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ամեն րոպե ասում ենք, որ մենք ժամանակ չունենք, սա մեծագույն անհեթեթություն է։ Ժամանակը ցույց տվեց, որ մենք միակ բանը, որ ունենք, դա ժամանակն է եղել, դրա փոխարեն չենք ունեցել գիտելիք, չենք ունեցել տեսլական, չենք ունեցել կամք և տրամաբանություն, այս սա չենք ունեցել, ոչ թե ժամանակ։ Հիմա, որ դուք ասում եք, մենք ժամանակ ունենք կամ չունենք, միևնույնն է, եթե մենք ուզում ենք լինել կամ վերահաստատել մեր իրավունք այս հողում ապրելու և ունենանք պետականություն և պետություն, պետք է այս շղթայով մենք անցնենք, այս քայլերը իրականացնենք։ Հիմա դա կանենք հնարավորինս շուտ, փառք ու պատիվ մեզ, կանենք ուշ,
ոչինչ, վատ է, բայց ոչինչ, բայց միևնույնն է պետք է անել դա։ Գիտեք, մենք չենք կարող ասել, մենք ժամանակ չունենք, ուղղակի նստենք, որ ուղղակի մեր տեղը նստեցինք, մեր իրավիճակը չի լավանալու։ Հակառակը մենք գիտենք, այո, որ ժամանակ չունենք, բայց կան փուլեր, որոնք առանց այդ փուլերը անցնելու երբեք հնարավոր չի լուծում ախնկալել։ Մենք պետք է այդ փուլերը անցնենք։ Եթե մենք ասենք ժամանակ չունենք ու ընդհանրապես չանցնենք, ի՞նչն է փոխվելու դրանից։ Բնականաբար գնալու են ավարտին ենք հասնելու։ Հետևաբար ունենք, չունենք ժամանակ այս պայմ, որևիցե մեկին հետաքրքիր չէ, մենք ունենք երկու անհրաժեշտ տրամաբանական քայլեր, երկու։ Սկզբից անում ենք անհրաժեշտը, հետո հնարավորը, անկախ նրանից ինչ ունենք կամ ինչ չունենք, որտեղ միևնույն է անհրաժեշտը, դա այն առանցքային քայլերն են, որոնք կարող են մեզ թույլ տալ, որ այս իրավիճակից դուրս գանք։ Հիմա այդտեղ արդեն ինչ կապ ունի, մենք ունենք ժամանակ, թե չունենք, միևնույն է դուրս գալուն պետք է այս քայլերը, կարող ենք արագանեն, փառք ու պատի մեզ չեն կարող, ուրեմն չեն կարող։